ասած Ղարաբաղյան շարժումը Այո։ շարունակվում է, որովհետև Չի դուք շարունակ- 2022 թվականի հոկտեմբերի 6-ին գնացիք եւ հայտարարեցիք, որ Արցախը Ադրբեջանի տարածքային մաս է կազմում, եւ դուք դրանով դավաճանեցիք Արցախի ժողովրդին։ Ոչ, Եվ մենք ձեր դրանով չենք պատճառով 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Արցախում տեղի ունեցավ մեկօրյա պատերազմ, եւ որի պատճառով Արցախի մեր հայրենակիցները ստիպված եղան լքելու Արցախը, որի պատճառը դուք եք։ 2018 թվականին դուք հայտարարեցիք, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Խաբեցիք ինձ եւ իմ նման հազարավոր մարդկանց, ովքեր եկել էին, դուրս էին եկել Սերժ Սարգսյանին ուղղակի իշխանությունից հեռացնելու համար։ Իսկ դուք խաբել եք ինձ։ Ավարտեցիք։ Չեմ ավարտել։ Բա ինչքան եք Դուք դեռ խաբել եք ինձ։ Ինչքան եք 2022 դեռ թվականի շարունակել։ սեպտեմբերի 14-ից Նկատի ունեմ, ես 16-ին հնարավորություն ունենալու եմ Դուք արձագանքի։ ունենալու եք հնարավորություն, Ահա։ պարոն Փաշինյան։ Դե ասեք, ես։ Դուք 2022 թվականին էլ հրահրեցիք, ձեր պատճառով հենց հիմա Ադրբեջանի զինված ուժերը նստած է Սև լճում եւ նստած է Վարդենիսում։ Դրա պատճառը էլի դուք եք։ Դուք դավաճանել եք Հայաստանի ժողովրդին, դուք դավաճանել եք հարյուր հազարներով դուրս եկած մարդկանց, ովքեր հավատացին, որ դուք իրոք իշխանափոխություն եք անելու եւ Արցախը պահելու եք։ Դուք Արցախը վաճառել եք։ Ավարտեցիք։ Ավարտեցի։ Ուրեմն մեր կառավարությունը Ղարաբաղի համար արել է ամեն հնարավորը։ 2023 թվականին, երբ որ 2022 թվականին եւ 23 թվականին, երբ որ իշխանափոխություն էին անում Ղարաբաղին եւ ասում էին, որ հիմա տեսեք ինչ ենք անելու։ Ես նախորդ օրը ազգային ժողովում էլ եմ դրան անդրադարձել։ Բա տոնում էին իշխանափոխությունը այդ մարդիկ։ Մենք Ղարաբաղի մեր գործընկերներին ցույց ենք տվել ճանապարհը եւ նույնիսկ որոշակի Ո՞ր ճանապարհը, այս պարոն ասեմ, Փաշինյան։ բանակցային սեղանի շուրջ նստելու եւ այնպես անելու, որ մարդիկ Հայաստանը, մի րոպե, ներողություն, Պարոն Փաշինյան, դուք հիմա ապատեղեկատվություն եք մի տարածում։ րոպե։ Դուք 2021 թվականին գալով իշխանության, Ես ձեր ընտրական, երբ որ 21 թվականին 21 ընտրություն է եղել, դուք ձեր ընտրական ծրագրում, մի րոպե, ներկայացրել եք, որ դուք Ղարաբաղի անվտանգության երաշխավորն եք։ Տիկին, Դուք ձեր խոսքը չեք կատարել։ Ու Ոչ, հիմա դուք ասում եք սխալվում եք, պատերազմ է դուք լինելու։ սխալվում եք, դուք սխալվում եք։ Մի րոպե, մի րոպե, հանգիստ, հանգիստ։ Լռեք, ես ինքս ոտքեր ունեմ եւ կամք Հանգիստ։ ունեմ ի տարբերություն ձեզ։